Անապրանք գործարքներով հանցավոր սխեմայի կիրառմամբ օղու արտադրությամբ զբաղվող ընկերությանը հաջողվել է պետությունից շուրջ 3.2 միլիարդ դրամի հարկեր թաքցնել։ Ընկերությունը հարկերից խուսափելու նպատակով մտածել եւ իրագործել է հանցավոր մի սխեմա, որի մեջ ներգրաված են եղել մի շարք այլ իրական եւ ոչ իրական կազմակերպություններ։ Բավականին բարդ այս սխեման, որ տարիների պատմություն ունի, իրավապահները կարողացել են բացահայտել 8-ամսյա քննության արդյունքում։ Քրեական վարույթով կատարված մեծածավալ ապացուցողական եւ վարույթային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ ալկոհոլային սպիրտի թորման եւ օղու արտադրման ոլորտում երկար տարիներ գործնեություն իրականացրած ՍՊ ընկերությունը, որը զբաղվել է խմիչքի արտադրությամբ եւ վաճառքով 2017 թվականից մինչեւ 2021 թվականներ ընկած ժամանակահատվածում առանձնապես խոշոր չափերով հարկեր վճարելուց խուսափելու դիտավորությամբ տարբեր տարիների ընթացքում շուկայից առանց հաշվապահական փաստաթղթերի ձեռք է բերել շուրջ 1200 տոննա ալկոհոլային սպիրտ, նպատակ ունենալով ձևական գործարքների պայմաններում ստեղծել սպիրտի օրինական շրջանառության իմիտացիա եւ այդ կերպ օրինականացնել նախ հիշյալ ծավալի սպիրտի ձեռքբերումը, որից հետո խուսափել առանձնապես խոշոր չափերով հարկեր վճարելուց։ Տարբեր ժամանակահատվածներում շուկայից ձեռք է բերել շուրջ 1200 տոննա ալկոհոլային սպիրտ։ Չունենալով տվյալ սպիրտի համար համապատասխան հաշվապահական փաստաթղթեր, տվյալ ընկերության գործունեությունը համակարգող անձը որոշակի գումարի դիմաց հանցավոր համաձայնության է եկել տվյալ ոլորտում երկար տարիներ գործունեություն իրականացրած մեկ այլ անձի հետ, որի շրջանակներում հիշյալ անձը հիմնել է ձևական ընկերություններ, ձևականորեն հիմնված ընկերություններ, որտեղ տնօրեններ են նշանակել հոգեկան հիվանդություններով տարապող անձանց։ Հիմնվել է երկու ընկերություններ, որոնցից մեկում տնօրեն է նշանակվել իր եղբայրը, ով ևս հոգեկան հիվանդություններով է տարապում։ Դրանից հետո հիմնական դերակատար ընկերության գործունեությունը համակարգած անձի պահանջով տվյալ երկու ընկերությունները իմ կողմից նշած 1200 տոննա ալկոհոլային սպիրտի որոշակի քանակությամբ վերաբերյալ հարկային հաշիվներ են դուրս գրել հենց հիմնական դերակատար ընկերությանը։ Ինչպես նաև հիմնական դերակատար անձի պահանջով մնացյալ մասով սպիրտի հարկային հաշիվներ են դուրս գրել օղու վաճառքի ոլորտում գործունեություն իրականացնող մեկ այլ իրական գործունեություն իրականացնող երրորդ ընկերության, սակայն փաստացի մատակարարումը իրականացրել է հիմնական դերակատար ընկերությունը։ Որպեսզի ստեղծվի օրինական ձեռնարկատիր իրական գործունեության իմիտացիա, փոխադարձ գործարքներ են իրականացվել եւ փոխադարձ հարկային, այսինքն փոխադարձ հարկային հաշիվներ են դուրս գրվել եւ փաստացի նման եղանակով հանցավոր մեխանիզմում ներգրավված անձինք փորձել են օրինականացրել իմ կողմից նշված հանցավոր մեխանիզմը։ Փոխարենը նշված ընկերությունները դուրս են գրել ընդհանուր շուրջ 1.515.000 շիշ օղու մատակարարման անապրանք հարկային հաշիվներ։ Նշված երկու ընկերություններից մեկը հետագայում լուծարվել է, մյուսը գտնվում է լուծարային գործընթացում։ Նույն հանցավոր սխեման կիրառվել է նաև 2021 թվականի մարտին։ 2021 թվականին շարունակելով իրենց հանցավոր մտադրությունները, այն ընկերությունը, որտեղ առկա էր իմ կողմից նշած մեծ քանակության ալկոհոլային սպիրտի թաքցված քանակությունը, փորձել են շուկայում գրանցում ստացած ընկերությունից ձեռք բերել ակցիզային դրոշման հիշեր։ Տվյալ ընկերությունը, որը համաձայնել է ներառվել տվյալ գործարքի մեջ, պետական գրանցում է ստացել 2016 թվականին։ Դրանից հետո 2021 թվականին տվյալ ընկերությունը համաձայնության է եկել, որ հանցավոր մեխանիզմի պայմաններում հիմնական դերակատար ընկերությանը պետք է փոխանցի 446,600 հատ ալկոհոլային խմիչքների ակցիզային դրոշման հիշեր։ Եվ որպեսզի այս գործողությունը որոշակի տեսք ստանա, դրանից մի մասի վերաբերյալ շուրջ 4660 շիշ օղու վերաբերյալ հարկային հաշիվներ են դուրս գրվել ինչ-որ ԱՁ-ի տվյալ առնաձեռնարկը, արդեն իր հերթին հարկային հաշիվները դուրս գրել հիմնական դերակատար ընկերությանը։ Իհարկե այս գործարքը, ինչի մասին ես նշեցի, սա անապրանք գործարք է, փաստաձևական գործարք է, փաստացի ապրանքի շրջանառություն ու մատակարարում տեղի չունեցել, եւ իմ կողմից նշած օղու քանակությամբ ակցիզային
միջազգային դրոշման նշերով արտադրական պրոցեսը տեղի ունեցել ընկերության արտադրական հասցեում, որը տվյալ ժամանակ արդեն 2021 թվականին գտնվել է լուսարային գործընթացում եւ ընկերության ակտիվների հիման վրա նույն հասցեում գործունեությունը իրականացնել, հիմնավոր հիմնական հանցավոր մեխանիզմի հեղինակ անձի կողմից հիմնված մեկ այլ ընկերության միջոցով։ Արդյունքում հիշալողիներից Հայաստանի տարածքում գործող մանրածախ առևտրով զբաղվող տարբեր տնտեսվարողներին իրացվել է շուրջ 1862 շիշ օղի։ Մնացորդային արտադրված 2798 շիշ օղիները հայտնաբերվել են խուզարկության ժամանակ, իսկ 440 հատ ակցիզային դրոշմանիշները փոխանցվել են նախաքննական մարմին։ Հանցավոր մեխանիզմի արդյունքում հիմնական դերակատար ընկերությունը տվյալ տարիների ընթացքում խուսափել է շուրջ 2 միլիարդ 300 միլիոն դրամ հարկեր վճարելու, որոնք տվյալ տարիներին հաշվարկված տուժերի հետ միասին կազմել են շուրջ 3 միլիարդ 193 միլիոն դրամ։ Կատարված մեծածավալ վարույթային եւ ապացուցողական գործողությունների արդյունքում ամբողջությամբ բացահայտվել է հանցագործության սխեման, դրանում ներգրաված անձանց ողջ շրջանակը։ Քննարկվող հանցավոր մեխանիզմի վերաբերյալ հիմնական դերակատար անձին արդեն իսկ տվել են խոստովանական ցուցմունքներ ընկերությունների կողմից, պետական ինկամների կոմիտեն ներկայացվել ճշտված հաշվետվություններ, որի արդյունքում հիմնական դերակատար ընկերությունում ավելացվել է համապատասխան 1200 տոննա սպիրտի շրջանառության ծավալով, ավելացվել է շրջանառությունը եւ առաջացել է ին կողմից նշված հարկի չափը։ Նախաքննության այս փուլում հիմնական դերակատար անձանց կողմից արդեն իսկ վերականգնվել է պետությանը պատճառված վնասի շուրջ 1 միլիարդ 671 միլիոն դրամը, իսկ մնացած մասով կազմվել է ժամանակացույց վճարումները կատարելու համար։ Նախաքննությունը շարունակվում է։